Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, որ նախ զրկվելուց մի տարի, մինչև մի տարին ոչ մի տարբերակ չի լինելու վերականգնելու, այսինքն մի տարվա պաուզան, ովքեր ում մի տարին արդեն լրացել է, մենք առաջարկում ենք քննության որոշակի դուք են օրը բան ենք անում, պարզապես առանց քննության։ Չէ, չէ, սպասեք, սպասեք, չէ, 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 բայց շարունակություն էլ ունի։ Ինչ որ ասել եմ, ասել եմ, բայց շարունակություն ունի։ Հետո, բայց որ տարին բան արիք, որ պահին վերականգնվեց, այդ տարվա համար վերականգնված վարորդին տրվում է ոչ թե 13 բալ, այլ տրվում է 6 բալ։ Մի րոպե սպասեք, մի րոպե սպասեք։ Եթե այդ մի տարվա ընթացքում չի զրկվում, բանից, իրավունքից չի զրկվում, արդեն վերադառնում է սովորական լիարժեք ռեժիմի, այսինքն 13 բալով։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Եթե այս 13 բալից հետո էլի ինչ որ պատճառ զրոյանում է, այսինքն զրկվում է, դրանից հետո արդեն ոչ մի տարբերակ չկա, առանց քննության հնարավոր չի լինում վերականգնել։ Պայմանավորվեցի՞։ Դե մի հատ էլ, մի հատ էլ Կարելի է, պարոն վարչապետ։ Էլի հնարավոր է սև ժամկետներում ձեր Դե բնականաբար մի հատ էլ հանրային քննարկման դնենք, այնտեղ էլ աջակցություն ստանանք, բնականաբար եթե անում ենք մաքսիմալ սև ժամկետում կանենք։